ես ճշնասա չեմ ուզում խոսամ երեքվա հանրահավաքից, ինչ որ կար ժողովուրդը տեսավ, ես էլի հպարտանում եմ, որ անդդադ նոր դեմքեր ու վերջ։ Ու մենք անկանխատեսիլ ադգին պայքելու այսի բեսանտ ու ցախ թափելու Նիկոլի իր քունտայի գլխին։ Եսի մի կոդրաս։ Ես պիտի հիմա անդրադառնամ, երբ որ ադգային ժողովում 5-7 օրվա եւ ուրբաթորվա Նիկոլների մեջ լրիվ տարբեր Նիկոլներ։ Միտեղ ըստ երևույթի, չգիտեմ ինչ որ հաբիր երևի օգտագործած է իմ կարծիքն, հա, կամ չեմ էլ բացառում ինչ որ ոգերից խմիչներ, երկրորդ օրը մի ուրիշ տունը խոսալու ու վեհապար Գարեգինը, երբ որ իրան ասաց, որ դու հրաժարականը պահանջես, չէ, այդ մարդն ասում է, երբ որ եթե դու եթե եկեղեցին իշխանության հետ կապ չունի, ուրեմն Աստծո հետ կապ չունի, ես թե գետ իրան նորից հաստատում եմ, որ ինքը մեր Աստված է եկեստեղ, ու այդ իր այդ խունտան թեգետների ոմալներ սրբերն են, ասենք Սուրբ Լուլու, Սուրբ չգիտեմ այնտեղ Սուրբ Խաչ, օրինակ Խաչատուր Սուրքյասյան, կամ չգիտեմ այնտեղ Սուրբ Ավանիսյան, Սրբուհի, դրանք Սրբուհիներ են, արա լսի, երեկ մարդկանց դնես երեշի տեղ, դուք չարաչար սխալում եք այս ամեն ինչի մեջ։ Նաև չեմ կարա ես չանդրադառնամ այս սրբերից հետո թկոցիներին։ Ամենամեծ լակոտությունը, որ ես տեսել եմ ազգային ախորում, այդ այն ժամանակ էր, երբ որ ես Նիկոլ կոչվածը ասա պետք էլի մատել կդամ, ես միջի հետ կդամ, էլի հաջորդը կգրգնեց էս Ալեն Սիմոյանը։ Ալեն Սիմոյանը ի դեպ 5-7 օրը լկտի սուտասելով խապեց իր շեֆին Նիկոլին, թե բա Նիկոլ ջան, ժողովուրդը քեզ սիրում է, ժողովուրդը, այս մարդի խոսմամ, այս մասին խոսմամ, մարդ ով Կասկադում կայֆավատներից բացի ուրիշ բան չի անում, հա, տժալուց բացի, ու մեկ էլ այս 5 տարվա մեջ բեսեմ թքել են սովոր, այդ տղա դուք թքելու եք փայտիկին, հիշեք, ու թքելուց հետո ոչ մարդերա գնացել, ոչ գյուղերա գնացել, ոչ շփելա ժողովրդի մեջ այդ, ու ասմանի կորջան, քեզ ժողովուրդը սիրում է, դե որ քեզ սիրում են, մեզ էլ են սիրում, էլի, այդ սիրահարվածներ կամ չգիտեմ ինչեր, լսեք ինչ եմ ասում, այս էլ երկրորդ մեր խայտառակ պահը, երբ որ ասենք ես տեսեցի այս բանից, ու այս Նիկոլն էլ իրան ինքնահաստատեց բան, ես չեմ կարա նաև չխոսալ հերթական խայտառակությունից, այդ քաչալի, այդ առանց ծննդավայր, այդ Հովի Գաղազարյան կոչվածից, ով ասում է, դե Ադրբեջանն հետ կապ չունի, ժողովուրդ, ես համոզված եմ, պարզապես հեսա վաղը մի սորը կպայթեսի, որ սրանք այս ԿՊԱ-ական վերնախավ կոչվածը արդենից պատվավոր քաղաքացի, Ադրբեջանի պատվավոր քաղաքացու կոչում ունեն, ես սրա մեջ չեմ էլ կասկածում այս մարդիկ, ու հերիք է լավ, տեսեք հինա բանն ա տալի, 400 հոգի սոտկում էլ չեն աշխատում, որովհետև վախում են, ինչ աշխատեն, անկախար պետք է անեն, Սյունիքը, հա, այդ Արագած լեռն էլ Նիկոլ Մոսեր ասում նկարում, որի տանը կա Արագած լեռան, էլի, այս խիարները կապ չունի, սրկացնեն, ես տես էլ պետք է ասեմ, եթե անգամ վաղը ընտրություն ունի, հա, ընտրություն ունի, ու մի ձայն պակասի, մի ձայն, ու այդ մի ձայն ինքը գնալու են այրի Հունանյանի, բերի ասի ինձի ձայնը տուր, մենակ ինքը մնա, ինքը էս արտիճանի, որտեղ ինքը ճիշտ էլ ա, ինչ անի, իրան բեսան պատժած, ասեմ, իրան Հայաստանում չեն թաղելու, իրան Հայաստանում չեն դադելու, հասկանում եք, այս մարդը ամեն քայլի գնալու է իր իշխանությունը պահելու համար, եկեք մենք մի հատ անկանխատեսելի սրան մատուցենք սյուրպրիզ, էլի սյուրպրիզ, մատուցենք իրան, իր այդ խունտային, այդ գործարար աշխարհ կոչվածին, չգիտեմ, մեկ էլ մյուսին, մեր վրա չխնդան։